Երազգավոր Սամայնքի 32-19 ընտրատեղամասում քաղաքական ուժերից մեկի վստահված անձը փորձում էր ուղորդել ընտրողին։ Ընտրատեղամասում սա խախտում չհամարեցին, արձանագրություն չկազմվեց։ Հենց ես նկատեցի այդ փաստը, մոտեցա, վստահված անձի ներու կանչեցի և ինչ որ ուղղություն պետք էր, ես տվեցի։ Այսինքն այնպես արեցինք, որ ոչ վստահված անձը խառնվի մեր աշխատանքին, այսպես ասած, մենք մեր աշխատանքը հստակ կատարենք։ Գետքում տեղակայված 32-18 ընտրատեղամասում երկու քաղաքացի միաժամանակ մոտեցան քվյախցիկին, նրանցից մեկը պարզաբանեց, որ ուղեկցում է ազգականին։ Ինչ խնդիր ունի դիկինը։ Հա, եթե թողել են, ուղղել ունի մեն իրավունքը։ Բայց դուք ներկայացրել եք փաստաթուղթ հանձնաժողով։ Այո։ Ինչ փաստաթուղթ։ Ին ազնագիր ես։ Ընտրատեղամասի հանձնաժողովի անդամները փորձեցին պարզաբանել։ Մենք ոչ չգիտենք, թե հոգեգանով մարդ կկար ընտրության օր հարցում անենք։ Բայց դուք մինչև այս պահը չգիտեք դիկին ուներ շեղում թե ոչ։ Իրանք ներկայացան, նոր մենք իմացանք։ Մենակ մի հոգի չէ, երկուսից երկու-երեք հոգի ասեցին, որ հոգեկան շեղումներ ունի, դե ես տանում եմ մեկ հիմնվան կետը խոսքերի վրա։ Միջադեպը չարձանագրվեց, այլ միջադեպեր չեն եղել։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, ժամը լրատվական։